Այս մարդիկ կարողանում են դուրս գալ գիտակցության սահմանների սկանդելով չերևացող բոլոր պատերը և պատրելով անտեսանելի դիմակները։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, երբ ներկայից անցյալ ու ապագա տեղափոխվելով, գործի դնելով միմիայն 6-րդ զգայարանը նրանք բացահայտում են իրենց համար անհայտ մարդուն առանց նրան տեսնելու և լսելու։ Մեզ ծանոթ իրականության մեջ փորձագետները պետք է անեն ամենաանիրականը, որպեսզի մերկացնեն ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով հաղորդման ընթացքում հետևելու է նրանց գաղտնի սենյակից։ Նրանք սուպերմարդիկ են, իսկ գաղտնի հյուրը հայտնի։ Բոլորիս էլ տրված է 6-րդ զգայարանը, սակայն ոչ բոլորս ենք կարողանում այն ճիշտ օգտագործել։ Էքստրասենսերը ոչ միայն տիրապետում են այդ զգայարանին, այլ նաև կարողանում են անել անհնարին։ Ողջույն, այսօր կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Պոլիտեխնիկի առաջին կուրսի ուսանողը իրեն գտավ մեկ այլ բնագավառում։ Նա ուժեղ անհատականություն է, լավ մայր, սիրելի կին և հաջողակ բիզնես լեդի։ Մեր հյուրն է վաստակավոր արտիստ, երգչուհի Նունե Եսայանը։ Ողջույն, Նունե։ Ողջույն։ Ինչպես եք։ Լավ։ Ինձ հետաքրքիր է, երբևէ դիմել եք էքստրասենսների։ Իհարկե, եղել են։ Իսկ մտաբերում էիք այն ամենը, ինչ ասվում էր, և հետո կատարվելու կամ չկատարվելու դեպքում։ Գնացել էինք նայողի մոտ, և նա ասաց, որ դու ինչի համար ես եկել, ամեն ինչ լավ կլինի, կունենաս երեխա։ Ես ասացի, բայց ես ուզում եմ ամուսնանալ, հետո երեխա ունենալ։ Ասաց, այո, ես դա եմ ասում, դու կունենաս երեխա, ամուսնանաս և կունենաս։ Եվ շատ կարճ տևեց։ Գուշակություն։ Այո, գուշակությունը իսկապես կատարվեց։ Ինչպես նկատում եմ, լուրջ չեք վերաբերվել այդ ժամանակ, բայց արի ուտես։ Գուշակներին ոչ, բայց որ որոշակի ուժեր կան, էներգիա կա և մարդիկ կարող են այդ էներգիայի միջոցով ինչ-որ բաներ կրահել, դրան հավատում եմ։ Գուցե այսօր դրա համար եք էստեղ։ Փորձենք։ Ես տեղեկացնեմ, որ դուք այսօրվա ընթացքում ունեք ընդամենը մեկ հնարավորություն դադարեցնելու այն թեման, որը ձեզ դուր չի գա։ Մեկ անգամ ընդամենը։ Նաև հետաքրքիր է, ում հետ եք եկել մեզ մոտ։ Ինձ հետ է ամուսինս, որ ինձ շատ լավ է ճանաչում, և իմ երկրպագուներից մեկը, ով նույնպես արդեն 25 տարի է ինձ ճանաչում։ Հրաշալի է, խոսքը վրեժի մասին է։ Այո։ Շահրամանյան։ Այո։ Շնորհակալություն, Նունե, մաղթում եմ ձեզ հրաշալի ժամանց։ Շնորհակալ եմ։ Եվ իհարկե, այս պահին առաջարկում եմ միասին ծանոթանալ մեր փորձագետներին։ Կարեն Ափոյան, պայծառատես, բուսաբույժ, նա կարողանում է զրուցել ջրի հետ, կարդալ սուրճի մրուրով և զգալ մարդկային էներգիան հինավուրց գանգի օգնությամբ։ Մարիամ Մերաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակն, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրը ինքն իրեն չի ճանաչել։ Գաբրիել, ձև և սպիտակ մոգ, նա գուշակում է տառոք հարտերով, հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Վահան Մելիք Փարսադանյան, յոգ պայծառատես, կարդալով և բացահայտելով գաղտնի գրերը գաղտնագրական յոգայում, Վահանը հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Անի Մաջնունյան, հիրոմանտ, նարեկաբույժ, չկա այնպիսի ձեռք, որը չկարողանա կարդալանի։ Նրա կարծիքով մարդու ձեռքի ափը բացված գիրք է հիրոմանտի առաջ։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում, նրանք չեն տեսնում և չեն լսում իրենց։ Եվ որ ամենակարևորն է, նրանք պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գաղտնի սենյակում։ Եվ այսպես, 5 արտասովոր, յուրահատուկ, կարելի ասել սուպեր ունակությունների դեր մարդիկ,
ովքեր ընտրվել են մի քանի տասնյակից, այսօր, այստեղ, փորձել են մերկացնել ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով գտնվում է գաղտնի սենյակում։ Ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Այս փուլում փորձագետների առջև դրված է հետևյալ խնդիրը։ Նրանք պետք է կարողանան գուշակել մեր հյուրի սեռական պատկանելիությունը, արտաքին տվյալները, մազերի և աչքերի գույնը, հասակը, մարմնի կառուցվածքը։ Այս փուլում փորձագետներից յուրաքանչյուրը պիտի կատարի գործողություն կամ ծիսակարգ։ Եվ այսպես բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Վահանից։ Այս փուլում մեր հյուրից ես խնդրել էի փոքր սինի մեջ ճաքարավազի վրա ինչ-որ բան նկարել։ Մեր հյուրը կին է, աչքերը շականակագույն, մազերը նույնպես շականակագույն են, քիթը մի քիչ երկարավուն, նեղ ճակատ, մի քիչ անսովոր է, բայց նման բան ընկալեցի ես, սենց նույնպես մի անսովոր բան, կարծես թե ոտքերը ավելի կարճ են իրանից, բայց ինքը այդ ամենի մեջ շատ գեղեցիկ է նայվում։ Հասակը մետր 68, մետր 70-ի սահմաններում։ Մետր 68, ճակատը կարճ, ճիշտ է։ Շնորհակալություն ինֆորմացիայի համար։ Մինչև հիմա ամեն ինչ ճիշտ է։ Անի։ Մեր հյուրը կին արմատ է, միջահասակ, շագանակագույն աչկերով, մաշկի գույնը մի տեսակ անհասկանալի է, բայց իհարկե թխոտ, թուխ է, բայց ինչ-որ անսովոր մի երանգ կա։ Ճիշտ է, ցորենագույն, ասում են ցորենագույն, թուխ, թուխ և ջերմակ չի։ Մազերն էլ երևի բաց սևոտ, հա՞։ Բաց սևոտը ո՞րն է։ Մի քիչ մազերի պահը չեմ հասկանում։ Ամեն դեպքում մուկ են։ Այո, մուկ է։ Տարիքը։ Ահ, տարիքը մոտավորապես 43-67, այդպես ամենաշատ այդ արանքներում է պատծվում նրա տարիքը։ 45։ Մարիամ։ Առաջին փուլի համար գաղտնի հյուրին խնդրել էի նկարել ինքնանկար 3 տարիքային ճգնաժամային փուլերում՝ դեռահասություն, երիտասարդություն և 33 տարեկան հասակում, եթե նա կա այդ հասակում, ինչպես նաև ֆիզիոգնոմիկ տվյալների համար խնդրել էի լուսանկար քթի հատվածում և ճակատի հատվածում։ Սեռը կին է, երկարավուն դեմքով, ներքևի հատվածում կարծում մի փոքր քառակուսի դնչի հատվածով։ Դնչի հատվածը այդքան սուր է։ Տարիքը կարծում եմ 40 անց է մոտ, ոչ ավել 45 տարեկանի։ 45։ Ճակատի վրա նկատվում են կնճիռներ, շատ ավելի քիչ, բայց շատ ավելի խորը, այսինքն խնամված է, կնճիռները քիչ են, բայց խորն է, որովհետև արդեն 40 անց է։ Շատ արագ եք խոսում, ուտը չես կարողանում, որ ձեր կոմենտի արձագանք ես։ Ասենիկ տիպի մարդիկ իրենց կեցվածքով լինում են ձիգ, ոչ գեր, ավելի շատ ոսկորոտ, քան ուրեմն մսային զանգվածն է ավելի շատ լինում։ Վերջույթները կարծում եմ նուրբ են, ունի այսպես շատ ավելի այսպիսի կեցվածք և ինքնանկարից երևում է, որ երբ հերթը հասնում է ժպտալուն, նա կարող շատ հաճախ ժպտալ միակ օղմանի, ոչ ամբողջությամբ։ Ինձ բողոքում են, որ ես ինչի չեմ ժպտում, երբ ժպտում եմ, այսպես ասում են, որ հազիվ ժպտացիր։ Նկարից երևում է, որ նա որոշակի տարիքից սկսել է կրել ակնոցներ և կարծում եմ, որ մենք նրան կարող ենք հաճախակի հենց հանդիպել ակնոցներով կամ աչքերը հաճախակի կկոցելով, եթե նա ակնոց չի կրում։ Ես հիմա գործողություն եմ արել և շատ լավ եմ տեսնում, չեմ կկոցում։ Ինձ նա սևահեր է, կրկին անգամ օգտագործված չեն ոչ մի գույներ, ավելի գերակշռում է սևը։ Մազերը նա մեզ ինքնանկարում է ցույց է տալիս փարթամ մազեր, բայց տարբեր սանրվածքներ, մի տարիքում բարձ սանրվածք է, մյուս տարիքում երկար, հավաքած, այսինքն նա սիրում է իրեն հետևել և տարբեր կեցվածքներ ընդունել։ Երևի թե այսքան արտաքին տվյալների մասին։ Շնորհակալություն, Մարիամ, ձեզ նույնպես։
Գաբրիել։ Ըստ կատարված ռիտուալի, ես կարող եմ ասեմ, որ գաղտնի սենյակում գտնվում է կին։ Նա ինձ տրամադրեց մի իր, որը իրան բավականի թանկ է իր հոգուն մոտիկ։ Ես իրով ես կարող եմ ասեմ, որ ինքը երևի թե նման է այս աղջնակին։ Ես ցավոք չէի, չգիտեմ ինչպես իր անունը։ Jennifer Aniston։ Ես ֆիլմի հերոսը։ Նախ պիտի ասեմ, որ դա սկավառակ է ընկերներ հեռուստասերիալից, որը մեր հյուրի թերևս թանկ նվերներից է։ Իմ ամենասիրած հերոսուհին է այս սերիալի մեջ։ Jennifer Aniston։ Եվ ընդհանրապես իր արվեստին հետևում է։ Որոշ համամի մի բան կա մեջներ է իրանց։ Որ առաջի փուլով եզրափակվեք։ Հասակա 1.70-ից բարձր, սիրում եմ բարձր կաբլուկով, ինչ-որ կոշիկներ։ Երբեմն։ Արդեն վաղուց է, որ չեմ սիրում կաբլուկների։ Բավականի հմայիչ տեսք ունի։ Ինքնատիպ։ Մազերի գույնն է շատ հաճախ փոխվում է, բայց ինձ թվում է բնականից գույնը պետք է լինի բաց գույնի։ Մազերի գույնը շատ հաճախ փոխվում է։ Ոչ հաճախ։ Հաճախ եմ փոխում բնականաբար, բայց մուկ գույնի է մազերս։ Մուկ խիտ, մուկ սև չի։ Շականակագույն։ Դե։ Այսքանը։ Անունն էիք փորձում։ Գուցե տարը։ Ոչ։ Դակ թողնենք մյուս փոլի վրա, ես ինչի մեջ վստահ չեմ։ Չեք արտահայտում։ Չեմ արտահայտում, այո։ Ինֆորմացիվ է։ Իսկապես մտածելու ժամանակ դուք ունեք։ Առաջին փուլի համար կարծեմ 5-ի էր, հա։ Ասացի։ Կարեն։ Ես մեր խորհրդավոր հյուրից խնդրել եմ, որպեսզի նա այս խորհրդանշական թռչունին ջուր խմացնի, որի միջոցով ես կփորձեմ բացահայտել իր արտաքին տվյալները։ Սերը իկական։ Կբացատրեմ երկրորդ փուլում ինչու ընտրեցի։ Հասակը մոտ 172-ից 177 սանտիմետր։ Կոնկրետ չգիտեմ։ Աչքերը մուկ։ Մազերը ռեհան կլապիդոն է։ Շականակագույն։ Մազերը ռեհան։ Աչքերը ոնց որ երկու շերտ տեսնեմ, հավանաբար կամ լինզաներ կամ ակնոցներ։ Նուրբ շրթունքներ, գեղեցիկ ճպիտ։ Բրավո։ Տարիկը մոտ 40-ից 45։ Այսքան։ Շնորհակալություն, Կարեն։ Ահագին տեղեկատվականներ։ Ահագին, հա։ Առայժմ լավ է։ Բոլորն էլ ուժեղ էին ըստիս առաջին փուլի համար։ Բոլոր փորձագետները կատարեցին իրենց ընտրությունը առաջին փուլում։ Մեր հյուրի դիմանկարը կարծես թե նշմարվում է։ Իսկ ես ազդարարում եմ առաջին փուլի ավարտը և գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու գաղտնի հյուրի հետ։ Թե ով է այսօրվա գաղտնի հյուրը, գերզգայուն փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Մեր հյուրը կինարմատ է, երկարավուն դեմքով, նուրբ շրթունքներ, քիթը մի քիչ երկարավուն, ներքևի հատվածում կարծեմ մի փոքր քառակուսի, նեղ ճակատ, գեղեցիկ շպիտ, ձիգ, ոչ գեր, ավելի շատ ոսկորոտ, ոտքերը ավելի կարճ են իրանից։ Վերջույթները կարծում եմ նուրբ են, ունի այսպես շատ ավելի այ այսպիսի կեցվածք, բայց ինքը այդ ամենի մեջ շատ գեղեցիկ է նայվում։ Ինքը երևի թե նման է այս աղջնակին։ Երևի թե այսքան արտաքին տվյալների մասին։ Բրավո։ Արջևում ամենահետաքրքիրն է, ինչ կարող է պատմել ինքնանկարը հոգեբանին գաղտնի հյուրի մասին։ Բավականին լուրջ խնդիրներ կան կապված նյարդա հոգեբանական ոլորտի հետ։ Բավականին շատ։ Ցանկացած ստրես և լարվածություն նրա կյանքում մի անգամից առաջ են բերում նևրոտիկ ռեակցիաներ։ 7 տարի ես եմ մասնակիցել ամեն ինչ, գիտեմ ինչ տանջանքն է։ Հաջողվեց գուշակել նույնիսկ անունը։ Ամեն կախարդ պարտադիր ունի իր օգնականին, այս անգամ այս օգնականը այս ծիտիկն է, որի աչքերով, և ականջներով ես գիտեմ, ով է գտնվում գաղտնի սենյակում։
Իմանանք նաև, թե ինչի մասին ցանկացավ լրել գաղտնի հյուրը։ Շատ երիտասարդ տարիքում, շատ երիտասարդ, երևի 16-20, հա, այդ տարիներում մեր հերոսուհին… Ստոպ։ Հյուրը թույլ չի տալիս թեման շարունակել, իսկ նա ունի այդ իրավունքը, ընդամենը մեկ անգամ։ Անձնական չվերադառնա։ Այս ամենի և ավելի մասին կիմանանք քիչ հետո։ Նունե, ինչ կասեք ձեր տպավորությունների մասին, կկիսվեք մեզ հետ։ Հետաքրքիր սկիզբ էր, բոլորն էլ կարողացան կռահել, որ կին եմ։ Ով հինգից ամենաշատը ձեզ գրավեց և ումից եք ամենաշատը սպասում։ Չեմ կարող հիմա ոչինչ ասել, որովհետև ամեն մեկը մի հետաքրքիր աչքերի լինզաների մասին, ակնոց լինզա, որ… Հոգեբանը Մարիամը նշեց։ Մարիամը նշեց, որովհետև ես նկարել եմ այնտեղ։ Դա կարելի է կռահել։ Բայց տղան առանց ինձ իմ որևէ իր ունենալու, նա կարողացավ կռահել ակնոցի լինզայի մասին։ Կարծիք հնչեց նաև ոտքերի մասին։ Անհամաչափության մասին, դա էլ էր հետաքրքիր, որ հենց առաջին փուլի ժամանակ կարողանում են ֆիզիոլոգիան տեսնել, դա էլ շատ հետաքրքիր։ Դեմքի երկարության մասին, որ ես մասս երկար է, Գաբրիելը, հա, կարծես, ասաց, որ ես ինքս երկրպագում եմ Ջենիֆեր Անիստոնին։ Գուցե հենց դրա համար էր սկավառակը տրված։ Ես հենց դրա համար, չէ, ես չէի տվել, որ կռահեին, թե ես որ հերոսուհուն եմ սիրում, չէ, որ ես այդ սերիալը շատ եմ սիրում, և ամբողջ օրը այդ ձայներիզները ինձ մոտ են, իմ ձեռքին են, ես տվել էի ուղղակի, որ դրանից էներգիա վերցնեին իրենք։ Բայց արի ու տես, որ ինքը կարողացավ կռահել նաև իմ սիրած հերոսուհուն։ Բայց տեսնում եմ ինչ-որ նմանություն մեր բնավորությունների, որովհետև կարդացել եմ իր կենսագրությունը և այլն, ինչ-որ բաներ կան, դեմքի հետ կապված, մազերը և այլն։ Ես վստահեցնում եմ, որ երկրորդ փուլը էլ ավելի հետաքրքիր է, հատկապես նկատում եմ մեծ հետաքրքրություն հենց ձեր կողմից։ Այո, իհարկե, հետաքրքիր է։ Արդյոք մեր փորձագետները կռահում են, թե տեսնում են իրականում, կիմանանք երկրորդ փուլում։ Եթերում 6-րդ գայարան հեռուստաշոուն է, ես հազդարարում եմ երկրորդ փուլի սկիզբը։ Երկրորդ փուլում փորձագետների խնդիրը էլ ավելի է բարդանում։ Նրանք պետք է փորձեն գուշակել մեր հյուրի ստվերում մնացած գաղտնի գրքերը, նրա արատները, անցյալը, ներկան, ինչու՞ չէ նաև, ապագան։ Կարեն, ինչ եք խնդրել գաղտնի հյուրից երկրորդ փուլի համար։ Երկրորդ փուլի համար գաղտնի հյուրից խնդրել եմ, որպիսի նա իր ձեռքերի մեջ պահի այս նուրը, մեր հայկական խորհրդանիշը, և զգալով իր էներգիան կկատարեմ գործողություն։ Տակրկիրյան նորի միջոցով ինչա պարզելու։ Մարիամ, երկրորդ փուլի համար հյուրին խնդրել էի նկարել երկրաչափական մարդուկներ հատուկ հրահանգով և ձեռագրի բացահայտման համար գրել իր սիրելի խաղալիքի մասին։ Ես ստացել եմ ցանկալի տվյալները։ Շնորհավորում եմ։ Գաբրիել, երկրորդ փուլի համար ես հյուրից խնդրեցի որովից մի անձնական իր և ստացա այս հրաշալի տիկնիկի։ Իսկ թրչունը վանդակում։ Թրչունը։ Հերթական ձեր զոհն է։ Թրչունը սա իմ օգնական, ինչպես բոլոր կախարդները իրանք ունեն օգնական։ Եվ ես հույս ունեմ, որ ինքը ինձ կհայտնի հյուրի անունը։ Հետաքրքիր է, Գաբրիել։ Վահան, հյուրից խնդրել եմ իրեն մատուցել հատուկ բաղադրությամբ պատրաստված յուղ, որը ինքը քսել է ձեռքի զարկերակին, յուղը մաքրել անձեռնոցիկով և բերել են ինձ։ Միաժամանակ իր անձնագիրը փակ ծրարի մեջ, ունենալով 3 առարկա, նյութական, ուտում եք կարողանամ ավելի շատ ինֆորմացիա քաղել այս անգամ։ Շնորհակալություն, Վահան։ Անի, Կոշիկի կապ եկոր հյուրի անձնական իրն է, նաև ինձ փոխանցեցին վարդ, հսկան բան։ Շնորհակալություն, հարգելի փորձագետներ, ձեզ տրամադրված նյութերին ծանոթանալու և գործողություն կատարելու համար դուք ունեք ընդամենը, ցավում եմ, 2 րոպե ժամանակ։ Ժամանակը գնաց։
Նրանք շարունակում են մերկացնել ճշմարտությունը եւ բացահայտել գաղտնի հյուրի անձնական գաղտնիքները բազմահազար հեռուստադիտողի առաջ, օգտագործելով ոչ միայն դրամաբանությունը եւ իմացությունը, գործի դնելով 6-րդ զգայարանը, ունենալով ընդամենը 2 րոպե ժամանակ, գերզգայում փորձագետները պետք է անեն ամեն հնարավորը եւ անհնարինը, որպեսզի հասնեն իրականությանը։ Ձեռքի տակ ունենալով անձնական իր տարո խաղակարտեր եւ անհանգստացնելով նույնիսկ հոգիներին հանդերձյալ աշխարից, պետք է պատմեն գաղտնի հյուրի բնավորության, հիվանդությունների, նախասիրությունների, վախերի, նույնիսկ խիստ անձնական արատների մասին։ Գտնվելով երկրի վրա, նրանք պետք է դուրս գան իրականության սահմաններից եւ թռիչք կատարելով դեպի ապագա, պետք է բարձրաձայնեն ճշմարտությունը ինչքան էլ որ այն դաժան լինի։ Ժամանակը ավարտված է, բոլորին խնդրում եմ դնել ականջակալները միայն Մարիամ, դուք կարող եք շփվել ինձ հետ։ Ձեր փուլն ենք անցնում հիմա միանգամից։ Սկսենք հոգեբանաձեռագրաբանական վերլուծությունից։ Ինչ բառասած։ Տեքստի մեջ զետեղված բովանդակությունը բավականին հետաքրքիր կնոջ է մեզ ներկայացնում։ Օգատար մայր, ով սիրում է եւ կարողանում է անակնկալներ մատուցել իր ընտանիքին։ Ապրես Մարիամ, գործարար կին։ Օ՜։ Եվ շատ լավ դասիրակված։ Շատ ճիշտ է։ Սա այն գործարար մարդկանցից է, ովքեր առատաձեռն չեն իրականում։ Հակառակը։ Շատ առատաձեռն են։ Նրանց կարելի է հանդիպել տարբեր բարեգործական միջոցառումների։ Բավականին շատ։ Նույնիսկ կարելի է նրանց տեսնել, երբ խոսում են բարեգործությունից, կատարում են նաև բարեգործություններ, բայց սա կարծում եմ այն դեպքն է, նրանք բարեգործ են, որտեղ նրանք գործարար են։ Բարեգործություն շատ եմ անում, բայց գործարար չեմ այդքան։ Թելադրում եմ նույնիսկ առատաձեռնություն, երբեմն այս բարեգործական հավաքներին առաջին քայլը անելով։ Հաշվենկատ եւ նախաձեռնող կին։ Նա իր նախաձեռնություններում վճռական է, սակայն գործի մեջ կարող է ունենալ ոչ ադեկվատ, ոչ համապատասխան ռեակցիաներ, օրինակ ենթակաների հետ շփվելիս։ Գազպրոմի զամինիստրի բաներն են ասում։ Հաճախ կարող է լինել անարդար։ Համակարծիք չեմ։ Շատ վճռական եմ, բայց երբ հասնում եմ մարդկանց հետ շփման, կարող եմ զիջել, կարող եմ մտնել ինձ դրության մեջ։ Ֆիզիոգնոմիկան թույլ է տալիս որոշակի մարմնի դեմքի հատվածների վերլուծություն կապել բնավորության հետ։ Մենք ճակատի վրա ունենք կնճիռներ, այսինքն մտածող տեսակ է։ Այո։ Ինչ է մեզ ցույց տալիս մեր հյուրի, ուրեմն քթի հատվածը։ Քթի հատվածը, հատկապես անկյունները, վկայում են այն մասին, որ նրա մոտ կա հոգնածություն եւ անքնություն։ Անքնությունը չեմ տարապում։ Հա, երեխայի պատճառով։ Նորացնի հատված։ Քնել սիրում եմ, քնից կշտանում եմ, հագենում եմ։ Ձեռագրում կային նյարդային մարդու նշաններ։ Քթի կարճ, բայց փռված լինելը խոսում է բավականին մեծ էներգիայով մարդու մասին։ Ին տված էներգիան։ Նա գործի մեջ հոգի է դնում եւ անխնած ախսում է իր էներգիան։ Այո, էներգիան ունեմ։ Նման մարդկանց ասում են շատ մեծ էներգիա ունի եւ դժվար են հոգնում։ Ճիշտ է։ 3 տարիքներին առադառնանք, միանգամից անցնելու ենք դեռահասությանը, որտեղ որ մանկությունից բերված մի քանի խնդիրներ երևում են։ Դա վերբալ ագրեսիան է, նա մշտապես եղել է, ինչպես են ասում, խոսքի ետևից գալացող, այսինքն նա կարողացել է միշտ պատասխանը տալ, երբ տեղն է եկել։ Դեռահասությունից վրեժը մի քիչ մոտ է դժվար։ Տեսակին մոտ չի։ Միշտ լռել եմ, միշտ սպասել եմ, որ նույնիսկ դիմացինը հետո հասկանա, որ սխալ էր կամ ես սխալ եկամ, երբեք չեմ վիճել ագրեսիա։ Դեռահասությունը, սեռահասունացումը հյուրի մոտ անցել է լարվածությամբ, սեփական անձը չընդունելով, որտեղ դեռահասությունը անտարիքն է, երբ անձը իրեն դիտակցում է որպես տվյալ սեռի ներկայացուցիչ։ Երբ գալիս ենք հաջորդ անցումային տարիքին, ապա այստեղ բավականին լուրջ խնդիրներ կան կապված նյարդա հոգեբանական ոլորտի հետ։ Անհանգիստ։ Ինքը հետո ասող չի, կիսող չի, պատմող չի, ներս գցել է իրան դերում այդ անքնության, այդ ստրեսին։ Նկարված է առանց մարմին, կարճ մազերով և բավականին մուգ շտրիխներով։ Այստեղ նշմարվում է կորուստ, մարմնի մի մասի անկում։ Սա սովորաբար կարելի է վերլուծել որպես
կամ հարազատի բաժանում, հեռացում, ընդհուպ միջև խորուստ մահ, կամ ուղակի անհաջող ընկերական կապեր։ Ինձնից շատ բան գիտեն։ Հաջորդ տեստի տվյալները դրանք երկրաչափական մարդուկներն են։ Նշմարվող փոքրիկ մարդուկը հաճախ նկարված իր կողքին լինում էր երկրորդ կեսը։ Երկրորդ կեսի հատվածը մի փոքր փոքր էր նկարված, և քանի որ նա առաջ տանող կին է, կարծում եմ, որ ամուսնուն նկարել է դեպի ավելի աջ։ Եթե այդպես է, ապա այստեղ կամ ամուսինը ցածրահասակ է, կամ տարիքային առումով որոշակի կարող է 2-3 տարվա խնդիրներ լինել։ Հետաքրքիր է։ 2-3 Հարիս, 2-3 Ցանկացած ստրես և լարվածություն նրա կյանքում մի անգամից առաջ են վերում նևրոտիկ ռեակցիաներ։ Այո։ Որտեղ նա հանգիստ չի տան ցանկացած անհաջողություն և ամեն ինչ անում է, որ դրան չհասնի, բայց եթե հասավ դրան, ապա նա ունենում է նյարդ հոգեբանական խնդիրներ մարմնային դրսևորումներով։ 7 տարի ես եմ մասնակիցել ամեն ինչ, գիտեմ ինչ տանջանքն է։ Եվ վերջին շտրիխը, որ կցանկանայի հյուրի մասին ասել, այն է, որ նա շատ ամուր և պինդ մարդ է, կարծում եմ, որը ցույց չի տալիս, որ իրեն գցեն ազդեցության տակ, ցանկացած ազդեցությունից նա կարողանում է զերծ մնալ։ Դա համաձայն եմ։ Ամբողջ խոսքի մեջ ամենահրաշալի ալվություն ունի այդ ազդեցությունները, իսկապես ցանկացած։ Շնորհակալություն։ Երևի ամբողջ խոսքի մեջ վերջնամասը ճիշտ բաներ ասաց, բայց չի իմանում, որ չի իմանում, գիտի այդպես։ 90%-ով կարելի համարել տապալված, որովհետև սխալ է ամեն ինչ։ Չսխալվեք երրորդ փուլում, շնորհակալություն ձեզ ևս։ Շնորհակալություն։ Վահան։ Լարվածության մեջ պահում են դեռ, տեսնենք։ Ես կարող եմ հետևյալը ասել մեր սիրելի հյուրի մասին։ Ասում եմ սիրելի, որովհետև ծանոթանալով, զգալով նրա էությունը, իրոք նման վիճակ առաջացավ ինձ։ Սիրելի։ Ես էլ եմ իր մեթոդներով նայելն ունեի, որ տենց սիրելի ադյան, նույն մեթոդներով։ Ինքը շատ հավասարակշռված է, մեղմ։ Այդ շաքարի մեջ իր գծածնել է դա ցույց տալիս, հավասարակշռված, ներդաշնակ, ճիշտ, ոչ մի դող չկա, ուժեղ է, ձեռքը չի դողում։ Դեռ չի դողում ձեռքս։ Ուժեղ կամք ունի, ուժեղ էներգետիկա, միաժամանակ նուրբ է ու քմքուշ շատ։ Ինքը այնքան ուժեղ է եղել, որ բարձրացել է սեփական ուժերով, նույնիսկ ավելին։ Ամբողջ ստեղծագործական ուղին դժվարություններով հաղթահարել։ Այսպիսի մի ասացված կա, այն ինչը չի սպանում, ուժեղացնում է։ Ճիշտ։ Հիմա իր կողքը կա տղամարդ, ում շատ է սիրում։ Դա սպասեք, լսենք, տեսնենք ինչ են ասում։ Սիրում եմ միաժամանակ ինչպես երեխային կսիրես։ Ստավանականության այդ տղամարդը իրենից տարիքով փոքր է։ Բայց շատ մեծ սեր եմ տեսնում, փոխադարձ սեր։ Բրավո։ Դե ինչ ասեմ, ասեմ չես ուտել ասում։ Երեխաներ ունի։ Երեխա ընդհանրապես շատ է սիրում։ Ինքը ոչ միայն երեխա է շատ սիրում, սիրում է բոլոր մարդկանց, օգնում է, սիրում է օգնել նաև մարդկանց։ Ինչ իմ ցավոտ կողմն է։ Տեսա 2 երեխա։ Հետաքրքիր էր, այդ ժամանակ ինձ հուշվեց 7 թիվը։ Հենրին 2007-ին չէ։ Ինքը կամ էլի է երեխաներ ունենալու, կամ շատ է սիրում 7 թիվը։ 7 թիվը կապված է, այ որ իրեն անդադ խափում է այդ 7 թիվը, իմ հոր կողմը 7 երեխա են եղել, մոր կողմն էլ 7 երեխա, մամա և պապայի ցեղ։ Ամեն դեպքում երեխաների հարցի շուրջ ձևավորվեց այդ թիվը։ Գուցե 7 երեխա կունենա։ Ինչ կա որ հայազգը թող մեծանա։ Իմ մոտ միշտ եղել է, որ ես 7 երեխա կունենամ, բայց իհարկե դեռ առայժմ 2։ 7 որդով սեղան կնստի։ Գենետիկ երկարակեցություն։ Այն նման կոդ կա իր մեջ։ Իր ծնողները, մոտ հարազատները նույնպես երկարակյաց են եղել, ինքն էլ է շատ երկար ապրել ու մեծատոհն է ու երկարակյաց է։ Հետո մի հետ ուրիշ հետաքրքիր բան, ինքը ծնվել է նշանով, իրեն հովանավորում են այն աշխարից, ոչ միայն ինքն է նշանով ծնվել, այլև երեխաներից մեկ ունի նշան, հովանավորվում է նույն ուժի կողմից։ Ապրես, բրավո։ Երկուսն էլ ունեն, Հենրին ունի
նույն նշաններից, ինչ որ ես, Էլիզաբետն է։ Որոշ ժամանակ ինքը ապրել է օտար երկրում, ինչ որ օտարության նման վիճակներ զգացի, մտնոլորտ այնպիսին էր, կարծես թե դա եղել է արաբական երկրներից ինչ որ մեկում։ Չի կարող պատահել, չի կարող։ Ու դա հետք է թողել իր ճակատագրի վրա, կարծես թե հետևից ինչ որ բաներ փոխվել են։ Երկու տարի Սիրիայում եմ ապրել և իհարկե մեծ հետք է թողել, ամբողջ իմ արվեստը կապված է դրա հետ, որ ես ժողովրդականին անցա երկրել, ու որ ես որոշեցի սփյուռքով ամբողջ տարածել մեր հայկականը, մերը, որտեղ իրենք իրենց շատ էին սիրում, ես էլ որոշեցի գամ վերադառնամ, այնպիսանը մերոնք էլ մերը շատ։ Որպես բացասական իր մոտ ինչ տեսա, խաղամոլից ինչ որ հակումներ ունի։ Ազարտի։ Ունի ազարտ, ճիշտ։ Ազարտային խաղի նկատմամբ ես ունեմ հետաքրքրություն, ինչ կապված է մաթեմատիկայի հետ, հաշվարկի հետ, խորամանկության հետ, ես սիրում եմ։ Ես չեմ սիրում խաղալ, բայց ունեմ կգնակնստիկ խաղալ։ Բնականաբար դիտակցությունը թույլ չի տալիս, որ դա կյանքում արտահայտվի, կարողանում է իրեն չափերի մեջ պահել։ Ամեն ինչը չափի մեջ է և… Հիմա ինքը ազդեցիկ դիրքում է և ապագան էլ անամպ տեսա, ուրախ եմ դրա համար։ Ես էլ։ Անի, սկսեմ մանկությունից, հա։ Հետաքրքիր է։ Տեսիրք ունեցա, ինքը փոքրիկ երեխա, ինչ-որ մի տեղ երգում է և ոչ մենակ։ Հետեկար տղամարդ երևի հարազատ ինչ-որ մեկը լիներ։ Բրավո։ Քեռին, ահա։ Ինքը փոքրուց անդադ եղել է դրա մեջ, նա մեկ։ Երկրորդ, շատ երիտասարդ տարիքում, շատ երիտասարդ, ու երևի 16-20, հա, այդ տարիներում մեր հերոսուհին… Ստոպ։ Հյուրը թույլ չի տալիս թեման շարունակել, իսկ նա ունի այդ իրավունքը, ընդամենը մեկ անգամ։ Անձնական վերադառնա։ Խնդրում եմ շրջանցել այդ թեման և շարունակել։ Շրջանցեցի։ Բարի, մեր հյուրը եղել է բավականին վատառողջ, մոտավորապես երևի ասեմ ձեզ 33-35 այդ շրջաններին է սա վերաբերվում, շատ ծանր հիվանդություն է շրջանցել։ Չէ, չեմ ունեցել։ Ինչև է, հիմի լավ է։ Ոչ մի ծանր հիվանդություն չի եղել, չեմ շրջանցել։ Ես էստեղ տեսնում եմ, որ նա ունեցել է խնդիրներ կրթավանդակի շրջանում։ Ամուսնացած է նա, այսպես ասեմ, ավելի հեշտ հարցը կլուծվի և ունի երկու երեխա։ Մեկը տղա և մեկն էլ շատ փոքրիկ աղջիկ։ Երկուստ էլ կան տանը։ Տարիքային տարբերություն կա երեխաների մեջ բավականին։ Ճիշտ, ճիշտ։ Հենրին 7 տարեկան է, փոքրը սա 4 ամսին։ Ինչ վերաբերվում է նրա գործընթացին, այստեղ ես տեսել եմ լիքը գովասանքներ, իմի դրանք պատվոգրեր են, կոչումներ են, անգամ թանկարժեք նվերներ եմ տեսնում, դրանք կլինեն շատ թանկարժեք, ասենք տում, ինչ-որ եսպիսի միտը թանկարժեք բան։ Ճիշտ է, տա տաշիրը մեզ տում նվիրեց, չէ տաշիր ընկերությունը։ Նրանց լավ բժիշկ դուրս կգար։ Շատ հոգատար է իր բնույթով, հարազատի հանդեպ դա լինի, թե ինչ-որ մի հիվանդի հանդեպ, անծանոթի հանդեպ, կամ ասենք իր սեփական երեխայի հանդեպ, այսինքն նա նաև շատ լավ մայր է։ Հոգատար։ Նա անմիջապես կկողմնորոշվի ինչպես վերաբերվի հիվանդին։ Գնելով տենց շատ զուսպ, շատ հանգիստ, շատ իներտ, բայց առակ պահերին, որ շտապոգնություն կարող պետ կլինիկա միջով առակ կողնորոշվելու։ Անմիջապես տեղում ես պանիկայի չեմ գնում։ Ինքդ էլ ախառնում պանիկայի մեզ, ու տեղել է դեպքեր, հա։ Անմիջապես գիտեմ ինչ պիտի անեմ այդ պահին, հետո իհարկե դա դեպրեսիայի տեսքով դուրս է գալիս։ Ուրիշ բան չունեմ ասելու, այսքան ես թվում է բավական է։ Շնորհակալություն։ Գաբրիել, մի քիչ փորձենք բացահայտենք իր ներքին աշխարհից։ Վախենում եմ մի քիչ Գաբրիելից։ Սա մի ազնվորություն է, որի համար հայելիներ են, համ ընկերներ են, համ թշնամիներ։ Բացատրեմ ինչու։ Մեզ էլ հետաքրքիր։
այս հել, որը տարելուս եք էլ նա ծուցը տալի ինչ, ժամանակ առ ժամանակ մարդը ստանում է հնարավորություն իրա վրա դիտել կողքից, բայց նույն հայլին ախուսա փիլորեն բերում է ծերությունը, իսկ մեր հերոսուհին ծերությունից խուսափում է։ Չեմ խուսափում, չէ, գիտեմ, որ մի օր գալու է, նորմալ եմ դրան դրել։ Քանի որ դեռ ոչ բոլորն է կատարել և իրագործել իր կյանքի մեջ։ Չեք կարծում, որ բոլոր կանայք են այդպիսին, եթե հերոսուհին գինե։ Օրինակ դուք ոչ, հերոսուհու մոտ կան շատ գաղտնիքներ, մեր գաղտնի սենակում հյուրին 60% կյանքի, կապած է միստիկայի հետ։ Մոդիկ կզարգի։ Որը հնարավորին չապ թաքցնում եմ մեծ մասսաներից։ Հետաքրքիրը։ Ում է գաղտնի իրա մեջ, որոշ մարդիկ դիմում են մոգության, որոշ մարդիկ իրանք են փորձում մոգ դառնալ, ես չեմ ասում, որ նա մոգ է։ Ներքին պոտենցիալ ունի բավականին արտահայտված։ Բայց նա ունի ուժ։ Բավականի ու բավականի մեծ։ Կա է, ինչ-որ մի բան։ Եթե ցանկություն ունենա, կարող է շատ հեռու գնալ։ Շատ հեռու պետք չի գնալ։ Ամեն կախարդ պարտադիր ունի իր օգնականին։ Այս անգամ այս օգնականը այս ծիտիկներ, որի աչքերով և ականջներով ես գիտեմ, ով է գտնվում գաղտնի սենյակում։ Երբ դեռ չէր սկսվել հաղորդում, ես դիտում էի, թե ով ինչով է զբաղված։ Գաբրիելի շուրթերից իմ անուն ազգանունը կարդացի արդեն։ Ինքը ոչինչ չէր ասում, ինչով խոսում էր իրերի հետ։ Անունը քիշեք առաջիկորում ես ցույց էի տալի այսա։ Էն։ Բասա։ Ցիտիկա ասեց։ Նուն է։ Այդպես մի բան չեմ հասկանում։ Ես կողքին տեսնում եմ երեխաներ, բայց ես ասում եմ, որ այդ երեխաներից մենակ մեկն է։ Բավարար է, կարող ես ոչինչ չասել։ Անձնականի չեմ կպչում։ Առայժմ այսքան։ Շնորհակալություն, երրորդ փուլում կհանդիպենք։ Հետաքրքիր էր վերլուծությունը, վայրի վերոփոփոխություններով, չափազանցություններով, նաև իհարկե հետաքրքիր փաստերով, բայց վերջին էնը շոկային էր։ Կարեն, այս նուրը խորհրդանշում է մեր հայկական սիմվոլը, և ես ինչ զգում եմ, կփորձեմ բարերով ներկայացնել, որովհետև ինֆորմացիան այնքան շատ է, այստեղ լսում եմ ծապեր, բազմություն, ինչ-որ բեմ, հայրենասիրություն, շեշտը դնում եմ հայրենասիրության վրա, որովհետև ազգային խնդրի հարց, որը մտահոգում է մեր հյուրի։ Շատ դիպուկ է, որովհետև իհարկե երկերի մի ամբողջ շարան նվիրված հայրենասիրությանը, հայրենիքին։ Առաջ անգամ եմ նման էներգիա ունեցող մարդու հետ գործ ունենում, շատ ուժեղ էներգետիկ դաշտ ունի, բարի է, մանկասեր, բարեգործ հոգի ունի։ Չափազանց։ Մի կարող է մի մուրացկանի հանի $100 տա, բայց կողքից նայի, որ ոչ ոք չնկատի այդ, այսինքն ցուցադրական ոչ մի բան չեմ տեսնում։ Դե 20 տարի այդպես է եղել, վերջի մի քանի տարին ստեղծվեց կազմակերպությունը, բայց 20 տարին եղել է այդ օգնությունները, տարբեր մարդկանց, տարբեր։ Այդ հզորությունը ես կապում եմ գենետիկորեն իր պապի պապերի հետ, որովհետև հնարավոր է, որ իրենց մեջ լինեն հերոսներ, այսինքն ոնց որ ինքը հերոսուհու թորդ լինի։ Ես իր կյանքը այսպես եմ տեսնում, երկու փուլից, առաջին փուլ, երկրորդ փուլ, առաջի փուլում դժվարություններ, ինչ-որ կոնֆլիկտ, բայց հիմա կարծես ամեն ինչ հանգիստ է, իր հինով է գնում, եթե խոսենք իր կյանքի երկրորդ փուլի մասին, նոր ընտանիք, նոր ջերմություն, լավ հաղորդում է, բայց հիմա իրեն հանգիստ է պետք, միաշտային լարվածություն եմ տեսնում մի քիչ, դո մի քիչ կանացի խնդիրներ,
Հնարավոր է, որ մի քիչ դժվար ռուտինապ է երեխաներ ունեցել։ Ցանկացած ծննդաբերություն բնականաբար բարդ process է։ Լավ կլներ, որ ստուգվեր։ Հետևանքներ ունեցավ ծննդաբերություններից, ճիշտ է, վերջինը չէ։ Այդից հետո։ Ամենից լավը։ Շատ է սիրում ամառը, արև, բնություն, կանաչ։ Կանաչի կարծեմ իր գույնը, սիրած գույնը, գունավոր պտուղներով։ Շատ։ Սիրում եմ։ Չի փախնում։ Տիպիկ հայկական գենետիկ առանձնահատկություն է, այդ խոսում է հայկական գենի մասին, հայկական կանացի, որ պետք եղած դեպքում զենքել կվերցնի ձեռքը։ Ինչի ասում զենքերը շպրտի դուրս չթողում զենք բարան։ Չթողնա։ Զենքերից ես բողոքում։ Իր մոտ կա ուժեղ պաշտպանական բնաստ, ինքը թույլ չի տալիս կողմնակի էներգիա, կողմնակի մարդկանց միջամտություն, կա այսենց ամուր գրկել է իր ընտանիքը, չի թողնում ոչ մի ավելորդ բան ներխուժի իր անձնական կյանք։ Սա հենց այդ ուժն է, որ ասում են, որ ինչ որ ուժով են ուժված, այո, չեմ թողնում։ Այդքանը։ Այն նրան հատիկները, որոնք դուք համտեսեցիք, իսկ ես նկատեցի, վստահ եմ երրորդ փուլում կօգնեմ, որպեսզի դուք պարզեք ճիշտ լուսանկարը։ Շատ ճիշտ։ Չտեսնելով, չլալալով հարցը, այնպես խոսեց, կարծես գիտեր։ Իսկ ես ազդարարում եմ երկրորդ փուլը ավարտված եւ գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու գաղտնի հյուրի հետ։ Ասացները շատ դիպուկ էին, շատ ճիշտ էին, գրեթե բոլորին։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Նունե Եսայանի կյանքը։ Գործի դնելով անսովոր ուժի առկայությունը գերզգայում փորձագետներին հաջողվեց սողոսկել անցյալ։ Տեսիլք ունեցա, ինքը փոքրիկ երեխա, ինչ որ միտեղ երգում է եւ ոչ մենակ։ Հետեկար տղամարդ, երևի հարազատ ինչ որ մեկը լիներ։ Բրավո։ Քերին, քերին, ահա։ Ապրել ներկայով։ Մեր գաղտնի սենյակում հյուրի 60% է կյանքի, կապած է միստիկայի հետ, մոդիկ կզարգի եւ տեղափոխվել ապագա։ Հիմա ինքը ազդեցիկ դիրքում է եւ ապագան էլ անամպ տեսա, ուրախ եմ դրա համար։ Ես էլ։ Առջևում երրորդ եզրափակիչ փուլն է, երբ փորձագետներն իրենց առջև դրված 10 լուսանկարներից պետք է ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին գուշակել ամբողջ հաղորդման ընթացքում։ Տեսնում եմ գրառումներ եք արել։ Բավականին հետաքրքիր փուլ էր եւ բավականին ինֆորմացիա, ճիշտ ինֆորմացիա եղավ։ Նույնիսկ ձեր անունը հնչեց։ Դա ինձ ցնցեց իհարկե, Գաբրիել ինքը իրենով, ես հենց սկսում եմ ասացի, որ հետաքրքիր է ինքը շատ։ Հնչվեց կարծիք, որ դուք տիրապետում եք նաեւ էներգիայի, դուք էլ կարող եք։ Չեմ կարող ասել ինչ էներգիա է, բայց որ կա ինչ որ մի բան, ուժ եւ իմ բոլոր հաջողությունների եւ անհաջողությունների համար ես հասկանում եմ, որ պատասխանատու եմ ես։ Երբ թե ինձ հետ եղել է ինչ-որ մի անհաջողություն, դա իմ էներգիայի այդ ուժի պակասն է եղել, եւ երբ ես այդ ուժը կիրառել եմ, ամեն ինչ այլ կերպ է եղել։ Հիմա ես ավելի ուժեղ եմ։ 7 թիվը ձեր կյանքում ինչ-որ բան ասում է։ 7-ը իմ սիրած թիվն է։ Հորս կողմը 7 եղբայրն, մորս կողմը 7 երեխա է։ Աղջիկ տղա, բայց 7-7։ Եթե ես նույնիսկ գնամ թղթախաղ խաղալու կամ կազինո կամ ինչ որ միտեղ, 7-ի վրա կդնեմ, չգիտեմ ինչու։ Հնչեց թեմա, որը դուք դադարեցրեցիք, իդեպ ունեիք իրավունքը։ Ինչու, որովհետև ձեզ ցավ է պատճառում, թե որովհետև չեք ուզում, որպեսզի հերոստատիտողը իմանա։ Ի սկզբանե ես խնդրեցի ձեզ, խիստ անձնական թեմա չլինի եւ շնորհակալ եմ դրա համար, որ ամեն փուլում դուք կանգնեցնում եք։ Կհանդիպենք արդեն երրորդ փուլում։ Դուք եւս մնացեք մեզ հետ։ Տեսնենք, ով կպարզի հենց Նունե Եսայանի լուսանկարը։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան առաջին հեռուստատեսային էքսպերիմենտը։ Երրորդ փուլում ենք։ Տեսնենք, թե ինչ կլինի շարունակությունը։ Ահա եւ կուլմինացիոն պահը։ Իմ եւ ձեր սիրելի երրորդ փուլը։
Այստեղ ունեք եւս մեկ խնդիր, ձեր արչեվ դրված են ծրարներ, որոնց մեջ կա 10 լուսանկար։ Ընտրեք այն մեկի լուսանկարը, ում փորձել եք գուշակել ողջ հաղորդման ընթացքում։ Ունեք ընդամենը 1 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Գաբրիելը արդեն գիտի, եթե ուրիշ իմ անունով մեկը չկա ծրարներում։ Ավարտված է Կարեն։ Տատանվում է երկու մեր երկիշների վրա, ընտանուր բաներ տեսնում է իմ ասածների մեջ, բայց ընտրեցի Նունե Եսայանին։ Բրավո Մարիամ։ Դե իհարկե Նունե Եսայան, միակողմանի ժպիտ, եռանկյունաձև դունչ, տարբեր ժամանակներում տարբեր կարճ և երկար սանրվածքներ և իհարկե ակնոցները, այսքանը։ Գաբրիել Նունե Եսայան, ավելացնելու բան չունեմ։ Չէ, չունես ավելացնելու, ամեն ինչ ասել ես արդեն։ Վահան։ Ես ընտրեցի Նունե Եսայանին։ Այ իմ նկարագրությունները լրիվ համապատասխանում էին միայն իրեն։ Ճիշտ է։ Անի։ Նունե Եսայան, շնորհակալություն։ Ընտրությունը կատարված է հանդիպումն անխուսափելի։ Տաղավար եմ հրավիրում, երկար սպասված Գախնի հյուրին։ Դե ինչ հարգելի փորձագետներ, դուք բոլորդ միաձայն պնդում էիք Նունե Եսայան։ Ես պետք է ասեմ, որ շատ տպավորված եմ, չէի սպասում, որ այսքան հետաքրքիր կլիներ։ Ես արգելք դրեցի մի թեմայի, որ դուք չանդրադառնաք, շնորհակալ եմ դրա համար։ Հուսով եմ ցավ չեմ պատճառել։ Չէ, չեք պատճառել, որովհետև չեք էլ անդրադարձել դրան։ Դե դեր։ Այն ինչի մասին խոսվեց եւ կարելի էր խոսել, 90% ճիշտ էր, որը համարում եմ հաղթանակ։ Բոլորդ ասացիք իմ լավ մայր լինելու մասին, հոգատար մայր լինելու մասին, հոգատար կին լինելու մասին, տարիքային տարբերության մասին մի քանիս նշեցին, որը հետաքրքիր էր, որովհետև դա պետք էր ուղղակի իմանալ, զգալ, թե կռահել։ Մարիամ, պետք է ասեմ, որ մի քիչ սխալներ կային, այսինքն չէր համապատասխանում նրա ինձ հետ։ Պրոյեկտիվ տեստերը երբեք չեն սխալվում, նրանք չեն ստում և սխալ ինֆորմացիա չեն տալիս։ Ծանր հիվանդություն չեմ ունեցել, երբևէ։ Ներողություն, գծերը չեն խափում, ձեռքի գծերը երբեք չեն խափում։ Այն դիագնոզները, որ ես եմ տեսնում կապված առողջության հետ, դրանք 100% ճիշտ են, ներում բեկում չունեն։ Ցնցված եմ, ուղղակի ցնցված եմ, շնորհավորում եմ բոլորիդ։ Ես միշտ հեռու եմ մնացել սև մագիայից, գուշակներից, կռահումներից, ամեն տեսակ, բայց այն, որ կա ուժ և տարբեր մարդիկ կիրառում են և ունեն այդ ունակությունը, ես չեմ կարող ժխտել։ Զգուշացեք սև մոգերից, նրանք կգողանան ձեր հոգին և կգողանան ձեր հանգիստ։ Ես հավատում եմ Աստծուն և միշտ աղոթում բոլոր մարդկանց համար, միշտ որ լինեն խաղաղ, երջանիկ և ապրեն համերաշ։ Շնորհակալություն ձեզ Նունե հրավերել չմերժելու համար։ Իսկ դուք հարգելի հեռուստադիտող, ժամանակ ունեք մտածելու, արդյոք այս կյանքում ամեն ինչ այնպիսին է, ինչպիսին դուք տեսնում և լսում եք։ Արդյոք ամեն ինչ գիտեք ինքներդ ձեր մասին և արդյոք մենակ եք այս երկրի վրա։ Կրկին գործի կդնենք 6-րդ Սկայարանը հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Ո՞նց ասացի Նունե բառը։ Բայց իսկապես դուք ստրեսից հետո՞ս եք դուրս գալիս։